այսօր հավաքվել ենք միասին ներգրավելու կոմունիստական կուսակցության նախընտրական ծրագիր։ Կուսակցություն, որը Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման հենց առաջին իսկ օրվանից ստանձնեց խորհրդային իշխանությունը և 70 տարիների ընթացքում քայքայված հանրապետությունը, խոսք վերաբերում է նախքան խորհրդային իշխանությունը, որտեղ մոլեգնում էր սովը, համաճարակը, համատարած անգրագիտություն էր տիրում, այդպիսի պայմաններում ստանձնելով խորհրդային իշխանությունը 70 տարիների ընթացքում հանրապետությունը դարձավ ցակած, բարգավաճ, եվրոպական առաջարկ դիմական պետությունների հետ մրցության մեջ մտած հանրապետություն։ Դուք բոլորդ գիտեք, թե ինչպիսի ծանր վիճակ գոյություններ նախքան խորհրդային կարգերի հաստատմանը։ 15 թվականի եղերն էր, այնուհետև հանրապետություն, որտեղ ընդամենը 7 միջնակարգ և 6 ոչ միջնակարգ դպրոց էր գործում, հանրապետություն, որտեղ Երևան քաղաքում, մայրաքաղաքում ընդամենը 75 մաչակալ ունեցող հիվանդանոց կար, հանրապետության մայրաքաղաքում, որտեղ բնակության քանակը ընդամենը կազմում էր 35,000, հանրապետություն, որտեղ մայրաքաղաքում Երևանի սրտում գոյագիծը անցկացվել է ընդամենը 11-12 թվականին, հանրապետություն, որտեղ Երևան քաղաքում ապրում էր 37,000 բնակիչություն, իսկ հանրապետության բնակչության քանակն էր 600-700,000, այդպիսի վիճակով կոմունիստական կուսակցությունը ստանձնեց խորհրդային Հայաստանի ղեկավարությունը։ Խորհրդային իշխանության տարիներին, որպեսզի մեկ անգամ ևս ընդգծենք, չնայած մեզ մեղադրում են իբր թե մենք տարապում ենք կարոդախտով, այլ մենք ուզում ենք մեկ անգամ ընդգծել այն խոշոր հնարավորությունը, որ հայ ժողովուրդը ձեռք բերեց խորհրդային իշխանության տարիներին։ Բավական է ասել, որ 600-700,000 բնակչություն ունեցող հանրապետությունը, երբ որ մենք իշխանությունը հանձնեցինք, եթե այդպես կայլա, արդեն ուներ 4 միլիոն բնակչություն։ Մեր ծրագիրը նպատակ ունի հիշեցնել հայ ժողովրդի ստեղծագործ աշխատանքով ձեռք բերած վիթխարի նվաճումները սոցիալիստական Հայաստանի արդյունաբերության, գյուղատնտեսության, գիտության, կրթության, առողջապահության, մշակույթի և հանրային կյանքի մնացած բոլոր բնագավառներում, որոնք բավարար պայմաններ էին ստեղծել մարդուն սահմանադրորեն աշխատանքով ապահովելու, հասարակությունում սոցիալական արդարության բարձր մակարդակի հասնելուն, ժողովրդի սոցիալական պաշտպանվածության, անվճար կրթության, բուժման, բնակարանով ապահովման և այլ սոցիալական երաշխիքների տրման։ Բայց մենք մեր առջև խնդիր չենք դրել միայն անցյալի հուշերը արթնացնել, այլ հենվելով այդ ձեռքբերումների վրա, ձերբազատվելով անցյալում թույլ տված սխալներից, ցույց ենք տալու այն ճանապարհը և տնտեսական գործառույթները, որով կհաղթահարենք այսօրվա հանրային կյանքում առկա սոցիալ-տնտեսական հիմնախնդիրները, որոնք արգելակում են տնտեսության բնականոն զարգացմանը, մարդու ազատ տնտեսական գործունեության իրականացմանը։ Մեր ժողովրդի կերտած սոցիալիզմի 70 տարիները շատ ուսանելի դասեր ունեն իրենց մեջ։ Դա մեր ժողովրդի սխրանքների և արարումների պատմությունն է, մեր պապերի ու հայրերի, տատիկների ու մայրերի անմնացորդ աշխատանքով կերտած հասարակությունը։ Այն պետք է գնահատել և պաշտոնապես ճանաչել որպես երկրորդ հանրապետություն։ Հարապոփող աշխարհն այսօր լի է տագնապներով և տարաբնույթ մարտահրավերներով, ներքին բախումներով, գերտերությունների կողմից գունավոր հեղափոխությունների հրահրմամբ, եղբայրասպան ու ազգամիջյան հակամարտություններով, միջազգային ահաբեկչական և տերորիստական խմբերի առկայությամբ, կրոնական ծայրահեղական ուսմունքների անհանդուրժողական դրսևորումներով։ Այս երևույթներից զերծ չէ նաև մեր տարածաշրջանը։ Մեր հարևան 4 պետություններից 2-ը շրջափակել են աշխարհի հետ հաղորդակցման մեր ճանապարհները, խորացնելով մեր երկրում առկա սոցիալ-տնտեսական խնդիրները։ Այսպիսի պայմաններում մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է հասարակությունը դարձնել սոցիալապես արդար, բարվոք ու միասնական,
որտեղ հավասար պայմաններ կլինեն Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու համար։ Մենք գնում ենք ընտրություններին նպատակ ունենալով առավելագույնս նպաստելու Հայաստանի տնտեսական և հոգևոր վերածննդին։ Ազգային ժողովի ընտրություններին ընդառաջ մեր ծրագրային հիմնադրույթները արտաքին քաղաքականության բնագավառում հետևյալն են. ամրապնդել և զարգացնել ռազմաքաղաքական կապերը Ռուսաստանի և կոլեկտիվ անվտանգության անդամ մյուս պետությունների հետ, շարունակաբար ընդլայնելով առևտրատնտեսական, գիտատեխնիկական և մշակութային համագործակցությունը Եվրասիական տնտեսական միության, Եվրոմիության, Չինաստանի և բարեկամ մյուս երկրների հետ, օգտագործել միջազգային կոմունիստական շարժման մեջ մեր կուսակցության կապերը, նպաստելու Հայաստանի Հանրապետության հեղինակության բարձրացմանը, միջազգային քաղաքական և տնտեսական ներգրավվածության ընդլայնմանը, հայոց ցեղասպանության շարունակական ճանաչմանը, ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա Լեռնային Ղարաբաղի ինքնորոշված ժողովրդի քաղաքական կարգավիճակի ամրագրմանը, մեր անմիջական հարևանների Վրաստանի և Իրանի Իսլամական Հանրապետությունների հետ խորացնել քաղաքական և տնտեսական կապերը, նպաստել Հայաստանում համատեղ ձեռնարկությունների ստեղծմանը, դառնալ նպաստավոր հարթակ թողարկվելիք արտադրանքը Եվրասիական երկրներում իրացնելու հեռանկարով, ներքաղաքական կյանքում հետևողական պայքար մղել Հայաստանի Հանրապետությունում տարատեսակ արևմտյան նորահայտ երևույթների, համասեռամոլության, միասեռական ամուսնությունների, տրանսգենդերության և մեր ժողովրդի հոգեկերտվածքին ու ավանդույթներին խորտ այլ դրսևորումների դեմ, ցուցաբերել պատշաճ զգոնություն և պայքարել Հայաստանի ներքաղաքական կյանքում կասկածելի ծագմամբ գունավոր հեղափոխություններ նախապատրաստող ուժերի ակտիվացման դեմ, համարելով, որ դրանք չեն կարող ծառայել մեր ժողովրդի ազգային շահերին և իղզերին, քաղաքացիական հասարակության կայացման մեջ նպաստել հասարակական կազմակերպությունների և պետության գործընկերային մոդելի ներդաշնակ զարգացմանը, բացառելով ծայրահեղությունների ձեռք բախումնային և վերահսկողական մոդելների կիրառումը տնտեսական քաղաքականության ոլորտում։ Հասարակությունը սպասում է համակարգային և արմատական փոփոխությունների։ Տնտեսական հարաբերությունները պետք է պայման դառնան առավել արդյունավետ տնտեսվարման համար, ուստի այն պետք է լինի բազմակացութաձև, ինչպես պլանային, այնպես էլ շուկայական ուղղորդված, որոնց միասնական գործառույթով պետք է ապահովվի արտադրության արդյունավետության և սոցիալական արդարության կանխամտածված հաշվեկշիռը։ Շուկայական հարաբերությունները առանց արտադրական դեմոկրատիայի ու սոցիալական արդարության կեղծ դեմոկրատիա է, կապիտալի կամայականություն աշխատանքի նկատմամբ, որը չի հանգեցնում մարդասիրական հասարակարգի ձևավորմանը։ Նույնիսկ Համաշխարհային բանկն ու Արժույթի միջազգային հիմնադրամը 1997 թվականի Հոնկոնգում անցկացրած իրենց համատեղ նիստում հրապարակավ հայտարարեցին, որ իրենց կողմից հետխորհրդային պետություններին երաշխավորած տնտեսական գործառույթները ազատ շուկան առանց սահմանների ոչ արդյունավետ է եղել և առաջարկել են նոր թեզ՝ գործունյա կառավարում ուժեղ տնտեսություն։ Անցել է 20 տարի, սակայն Հայաստանի տնտեսական քաղաքականության պատասխանատուները հետևություններ չեն արել և այս թեզը Հայաստանի տնտեսական գործառույթներում պատշաճ կիրառություն չի գտել։ Մենք հանդես ենք գալու տնտեսական քաղաքականության մեջ արմատական փոփոխություններ մտցնելու առապահանջով։ Բարձրացնելու ենք պետության կարգավորիչ դերը տնտեսական գործառույթներում, որը պետք է հիմք դառնա պետության և տնտեսվարող սյուբյեկտների շահերի հավասարակշռմանը, սոցիալական գործընկերության խորացմանը, որտեղ տնտեսական աճի խթանման գործառույթները կհամադրվեն շուկայական հակամենաշնորային մրցակցության մեխանիզմներին, իսկ տնտեսական արդյունավետությունը սոցիալական արդարության պահանջներին։ Մենք գտնում ենք, որ երկիրը պետք է ունենա զարգացման իրատեսական ծրագրեր, ինչպես միջնաժամկետ, այնպես էլ հեռանկարային, որտեղ կկիրառվեն ինդիկատիվ պլանավորման մեխանիզմները, իսկ պետություն մասնավոր գործընկերությունը կլինի ոչ թե բառակապակցություն, այլ իրական գործիքակազմ տնտեսական գործառույթներում։ Ընդունելով, որ տնտեսության իրական հատվածը համարվում է արդյունաբերությունը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնելու արդյունաբերության զարգացմանը, վերականգնելով ներքին և արտաքին կոոպերացիոն կապերը։
ինդուստրիալիզացիան մեր տնտեսական քաղաքականության հիմնական ուղղությունն է լինելու։ Սկսած ներ հանրապետական կոոպերացիայից, ավարտած ԵԱՏՄ երկրների հետ միասնական արդյունաբերական քաղաքականության իրականացումից։ Վերջին 17 տարիներին Հայաստանը ներմուծվել 47 միլիարդ դոլարի ապրանքներ, իսկ արտահանվել են 17.6 միլիարդ դոլարի ապրանքներ։ Բացասական հաշվեկշիռը կազմում է 30.1 միլիարդ դոլար։ Իսկ դա նշանակում է, որ մեր երկիրը տարբեր երկրների ապրանք արտադրողներին փոխանցել են այդքան գումարներ։ Իսկ միթե չէր կարելի այդ ահռելի գումարի մի զգալի մասը, որը կազմում է Հայաստանի համախառը ներքին արդյունքի 3 անգամվա գերազանցող գումարը, որոշ մասը պահել Հայաստանում ներմուծմանը փոխարինող տեղական արտադրություն կազմակերպելով, եւ երկրորդ՝ պետական խողովակով մասնակցել որոշ ստրատեգիական ապրանքների ներմուծմանը, կազմակերպելով մեծածախ առևտուր եւ առաջացած առևտրային կապիտալը արդյունաբերության մեջ ներդնելու, որպես պետություն մասնավոր գործընկերության գործառույթի իրականացում ստեղծելով նոր աշխատատեղեր։ Պետք է վերանայել ոչ արդյունավետ լիբերալ տնտեսական քաղաքականությունը, որը բևեռացրել է հասարակությունը մի խումբ հարուստների եւ հսկայա զանգված աղքատների։ Բնակչության 1/3-ը պաշտոնական տվյալներով աղքատի կարգավիճակ ունեն։ Գործազրկության մակարդակը շարունակում է աճել։ Ազգաբնակչության 18%-ից ավելին պաշտոնապես գործազուրկ է համարվում, աշխատունակ բնակչության յուրաքանչյուր 5-ից 6 մարդ աշխատանք է փնտրում։ Երկրից միայն վերջին 2 տարիներին ըստ պաշտոնական վիճակագրության արտագաղթել է ևս 24,000 քաղաքացի։ Մենք խնդիր ենք դնում փոխել տնտեսական քաղաքականությունը, զարգացնել պետություն մասնավոր գործընկերության գործառույթը, տնտեսության մեջ պետության կողմից կարգավորիչ ֆունկցիաների ներառմամբ մենք կարող ենք ստեղծել նոր աշխատատեղեր, որը կկասեցնի գործանարար արտագաղթը, մարդկանց հնարավորություն կտա աշխատանք գտնել եւ շենացնել իրենց տունն ու հայրենիքը։ Արդյունաբերությունը մեր, ինչպես ասեցի, հիմնական ուղղությունն է լինելու։ Խորհրդային Հայաստանում արդյունաբերությունը 1988 թվականին կազմել է ազգային եկամտի 67.5%-ը, իսկ ազգային եկամուտը եղել է 13.5 միլիարդ ռուբլի, որը համարժեք է այսօրվա մոտ հարաբերապես 30 միլիարդ դոլարին։ Իսկ մեր արդյունաբերության մեջ աշխատում էին 495,000 մարդ։ Այսօրվա, որի մեջ մեքենաշինության մասնաբաժինը կազմում էր 26.5%, սննդի արդյունաբերությունը 19.6%, թեթև արդյունաբերությունը 25.5%, քիմիական արդյունաբերությունը 7.9%։ Այսօրվա Հայաստանի համախառը ներքին արդյունքը մոտ է 10 միլիարդ դոլարին, որի մեջ 17%-ը արդյունաբերության այդ մասնաբաժնում կազմում է հանք արդյունաբերությունը, իսկ նրա 17% ընդհանուր արդյունաբերությունն է կազմում, որի մեջ 18%-ը դա հանք արդյունաբերությունն է, էներգետիկան 18.6%-ն է, վերամշակող արդյունաբերությունը 61.9%-ը, ջրահեռացումը եւ ջրամատակարարումը 1.6%-ը։ Մենք խնդիր ենք դնելու ազգային ժողովում ընդունելու օրենք արդյունաբերական քաղաքականության մասին, որին կհաջորդի արդյունաբերության եւ արտաքին առևտրի նախարարության ստեղծումը իր ֆունկցիոնալ ճողային գործառույթով։ Գյուղատնտեսության ոլորտում մենք համարում ենք, որ Հայաստանում իրականացված ազատական բարեփոխումները գյուղատնտեսության ոլորտում, վերացնելով կոլեկտիվ եւ պետական տնտեսությունները, դրա փոխարեն ստեղծելով մոտ 330,000-ից ավելի գյուղացիական տնտեսություններ, Հայաստանի հողային ֆոնդը, որը կազմում էր 440,000 հեկտար եւ որի 30%-ը գրեթե այսօր չի օգտագործվում, հողի սեփականաշնորման արդյունքում էլ մենք կորցրել ենք հողային ֆոնդի 15%-ը Գյուղ-Այգեմիչյան ճանապարհների անցկացման արդյունքում։ Մենք գտնում ենք, որ պետք է գյուղացուն ցուցաբերել համակողմանի աջակցություն, պետական աջակցությամբ ցածր տոկոսով 2-3%-ով վարկերի երկարաժամկետ ժամկետով տրամադրման, աջակցել գյուղացիական տնտեսություններին իրենց համաձայնությամբ տնտեսվարման ընկերություններ, կոոպերատիվներ եւ համագործակցության այլ միավորների ստեղծման հարցում, ստեղծել մեքենա-տրակտորային կայաններ պետություն մասնավոր գործընկերության համատեքստում, ստեղծել տոհմաբուծական, սերմաբուծական տնտեսություններ գյուղացիական տնտեսություններին եւ միավորումներին աջակցելու համար։ Վարկային քաղաքականության ոլորտում 2017 թվականին հունվարի 1-ի դրությամբ 2016-ի դեկտեմբերի վերջի դրությամբ
Հայաստանի արտաքին պարտքը անցնում է 6 միլիարդ դոլարից։ Այս տարվա 2017 թվականի բյուջեում նախատեսվում է 119 միլիարդ դրամ, որը համարժեք 245 միլիոն դոլարին հատկացնել արտաքին պարտքի սպասարկմանը, որը կազմում է մեր բյուջեի մուտքային մասի 10%-ը։ Պետական պարտքն էլ, ինչպես ասեցի, մոտենում է 6 միլիարդ դոլարին։ Մեր խնդիրն է արդյունաբերության զարգացմամբ, ներքին և արտաքին կոոպերատիվ կապերի զարգացման և ընդլայնման ուղղությամբ հասնել արդյունաբերական համալիրի վերականգնմանը, որը կլինի մեր տնտեսության զարգացման հիմքը։ Հարկերի մասին հարկային քաղաքականությունը, ինչպես տեսնում եք, չի նպաստում սոցիալական արդարության պահպանմանը, եկամտահարկի գործող հարթ օրենսդրությունը նպաստում է հարուստների էլ ավելի հարստացմանը և աղքատների աղքատացմանը։ Մենք հանդես ենք գալու անուղակի հարկերի աստիճանական վերացման օգտին։ Բյուջեն գերազանցապես պետք է ձևավորվի ուղակի հարկերով, եկամտահարկով և շահութահարկով։ Անհրաժեշտ է արդարության վերականգնման համար մտցնել եկամուտների պրոգրեսիվ հարկահավաքություն չօգտագործվող գույքի և հողի նկատմամբ։ Մեր հիմնական կարգախոսներից զատ մենք գտնում ենք, որ մեր ժողովուրդը երկրի հարստության տերն է, այն պետք է ծառայի ժողովրդին և դառնա նրա բարեկեցության հիմքը։ Սրանք այն մոտավոր թեզերն են, որը մենք փորձեցինք մի քանի րոպեի ընթացքում ներկայացնել։ Մանրամասն այն կդրվի մեր կայքում և լրատվամիջոցները կարող են օգտվել և դա տարածել բնակչության մեջ։ Բնական է, դա մի օրվա, մի տարվա խնդիր չէ, բայց մենք կաշխատենք հետևականորեն իրոք կյանքի կոչել բոլոր հարցերը, որոնք կնպաստեն բնակչության սոցիալ տնտեսական վիճակի բարելանմանը։ Ինձ թվում է, բոլորս միաձայն հավանություն կտանք և կքվեարկենք այս ծրագրի օգտին։ Եթե համաձայն են մեր ընկերները, խնդրում եմ քվեարկեք։ Հայրենիք, աշխատանք, սոցիալիզմ, կոմունիստների հաղթանակը ժողովրդի հաղթանակն է։ Եկեք ոտքի կանգնենք բոլորս միասին համախմբված ձևով բռնենք իրար։ Հա, այո, թող ժողովրդը իմանա, որ մենք միասնական ենք, մենք ժողովրդի հետ ենք, երբեք մենք չենք հեռացել ժողովրդից։ Դժվարությունները ժամանակավոր դժվարություններ են, մենք ունենք հնարավորությունը, պատմությունը մեզ ընձեռնել է, մենք կաշխատենք առաջիկ